ոնց են պահել, ինչով են պահել, ինչ ուժերով են պահել, բայց պահել են, մարդիկ պահել են։ Այսօր դուք 4 պատերազմում հաղթած, արյուն բերած այս ժողովրդի գլխին 5000 զոհ եւ ահագին քանի 100 տղա մինչեւ հիմա չենք կարողանում այդ մարդկանց տեղը գտնելու, դուք թե այսօր ցեղասպանության հարցն եք ուզում օրակարգից հանեք, ցեղասպանության հարցն եք ուզում տնեք հարցի տակ, հարցականի տակ։ Դուք վերջացած կերպարներ եք բոլոր առումներով, քաղաքական, բարոյական եւ մարդկային, ես ասել եմ դրա մասին։ Ինչ հետևանքներ կարող է ունենալ հայոց ցեղասպանության ճանաչման առաջ այդպիսի խաղեր խաղալ։ Բոլոր պետությունները ասելու են Հայաստանի Հանրապետության անգամ իր նկատմամբ կատարված ցեղասպանությունը ուրանում է։ Մենք ոնց կարանք հետագայում այդ ցեղասպանության հարցը առաջ տանք, եթե բոլոր պետությունները մեզ ասում են, որ մենք ուրանում ենք ցեղասպանությունը։